Այսօր ուզում եմ աղոթել քո ընտանիքի համար։ Թող Տիրոջ սերը, խաղաղությունը եւ ուրախությունը լինի ընտանիքիդ մեջ։ Թող Տիրոջ առատ օրհնությունները գան աշխատանքիդ մեջ։ Թող Տիրոջ առատ օրհնությունները գան առողջությանդ մեջ։ Բավական է ունենաս զոհի մտածելակերպ։ Աստված ամեն բան տվել է, որ դու կարողանաս օրվա խնդիրը հաղթահարես եւ ոչ միայն հաղթահարես, այլ նվաճես մեծ հաղթանակներ։ Թող Աստված օրհնի քո միտքը, որ մտածես ավելի լայն։ Թող Աստված օրհնի քո սիրտը, որ ցանկանաս ավելին ճշմարիտ միտումով, որովհետեւ ամենակարևորը թե ինչ սրտի միտումով ենք ինչ որ բան ցանկանում։ Աստծո խոսքն ասում է՝ խնդրում եք, բայց չեք ստանում, որովհետեւ չար բանի համար եք խնդրում։ Սիրելիս, ուղի սրտիդ միտումը եւ բացիր միտքդ Տիրոջից ստանալու համար եւ թող առատ օրհնություններով քայլ առ քայլ մոտենաս Տիրոջ գահին, վերցնելու քո եւ քո ընտանիքի համար պատրաստված աղոթքներիդ պատասխանն ու հաղթանակները։ Աստված օրհնի քեզ։